Armenian Vector հիմնադրամի նախագիծ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը ներկայացնում է Արվեստակիրներ, փաստավավերագրական ֆիլմաշար, արտադրությունը Շարմ Հոլդինգի։ Բարեկամներ, ողջույն։ Հուզմունքով եւ ոգեվորությամբ այսօր ձեզ ենք ներկայացնում մի արտիստիկ կյանքի պատմություն, ում մասին հայ մեծանուն վարպետ Ավետիք Իսահակյանն ասել է. «Աղջիկս, դու մի նոր էջ ես բացում երկարվեստի ասպարեզում, դու հավերժ չմարող ձայն ունես ինչպես սոխակը, այսօրվանից դու հայոց սոխակն ես»։ Համեց եք տավ ճան աստեղ, հնդրեմ։ Ինչքան նման եք ձեր մայրեք են։ Այո, գնալով տարիքի հետ միասին, ավելի եմ նմանվում։ Այսօր ուզում խոսենք ձեր մայրիկի մասին, ընտանիքի մասին, ովքեր են նրա ծնողները։ Մեծ հայրս դատարանի աշխատող էր, մեծ մայրիկս պան պիտին էր, բայց նրանք շատ երաժշտական ընտանիք էին, որովհետև պապիկս և դաշնամուր էր նվագում, և ֆլեյտա էր նվագում, տատիկս նվագակցում էր, և մաման մեծացավ այդպես, ասենք, երաժշտական մթնոլորտում։ Նախնիները եղել են Խարբերտից և Մուշից։ Շատ սիրով ամուսիններ էին տատիկս և պապիկս, և Գոհարը ուրեմն ծնվեց Եգիպտոսում, Գոհարիկը նրանց միակ զավակն էր։ Գոհար Գասպարյանը ծնվել է 7 ամսական, նրան պահել են բամբակի մեջ։ Շատերը չէին հավատում, որ աղջիկը կապրի, բայց նրա մշեցի տատը բոլորին պնդում էր ասելով. «Կապրի և ցեղիս ալ պարծանքը կլա, նայեք մատնիկներեն լույս կճառաքե»։ Հետո տեղափոխվեցին Կայրե, այսինքն շատ շուտ, և մաման սկսեց երգել եկեղեցական մանկական երգչախմբում։
որտեղ սոլիստ էր եւ բոլորի հիացմունքի առարկան էր ինքը անշուշտ, որտեղ հրաշալի ձայն ուներ, շատ երաժշտական էր։ Երաժշտական կրթություն ստացել է Կահիրեի իտալական վոկալի ստուդիայում հայտնի երգչուհի Էլիս Ֆելդմանի եւ իտալական օպերային ճանաչված մայստրո Վինչենցո Կարոյի մոտ։ 1944-1948 թվականներին եղել է Կահիրեի ազգային ռադիոյի մեներգչուհի։ Սանամյա գոհարն այնտեղ արդեն կայացած երգչուհի էր։ Եկեցողությանը զուգահեռ լիարժեք տիրապետել է իտալերենին, ֆրանսերենին, գերմաներենին, արաբերենին և անգլերենին։ Ամենավառ էջերից մեկը իր ամուսնությունն էր իմ հոր հետ, որի ընտանիքը Սուդանից 47 տարի տեղափոխվեցին Կայրեն։ Եվ քանի որ այդ հայկական համայնքի բոլոր ներկայացուցիչները միմյանց ճանաչում էին, այսուհետև պապան էլ ծանոթացավ մամայի հետ, ամիջապես սիրահարվեց և 48 թվի սկզբում ամուսնացան։ Այդ ժամանակ արդեն մայրս արդեն կայացած երգչուհի էր և հրավերք ուներ Լասկալայից, հատ ծագեց ընտրության, արդյոք գնա Իտալիա, թե վերադառնան, ոչ թե վերադառնան, ներգաղթեն Հայաստան։ Եվ իհարկե գերակշռեց Հայաստանը, մաման հորս ընտանիքի հետ, պապիկս, հորեղբայրս և հայրս և մաման չորսով ներգաղթեցին Հայաստան։ Գոհար Գասպարյանի մասին ավելի մանրամասն տեղեկություններ ստանալու նպատակով մենք հյուրընկալում ենք նրա մտերիմ բարեկամներին։ Գոհար Գասպարյանի Երևան և Ասպարեզ գալը մեզանում Հայաստանում արդեն հաջողություն էր և մեզ համար, և իրեն համար, որովհետև երգչուհին իր զարմանալի վոկալ կարողություններով և առաջին հերթին ի վերուս դրված ձայնով արդեն երկել էր իր ծննդավայրում Կահիրեում։ Հաջողությունն առնում էր, որ նա սկսեց երգել իր հայրենի երկրում։ Հայրենիք վերադառնալուց 1 տարի անց 1949 թվականին Գոհար Գասպարյանը ելույթ է ունենում Լարային Քարդյակի և Սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Տպավորությունները ցնցող, ապշեցնող էին։ Անմիջապես ելույթից հետո նա ստանում է Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերային և բալետի ազգային ակադեմիական թատրոնում մեներգչուհի աշխատելու հրավեր։ Կոլորատորային սոպրանոն միշտ չէ, որ բազմերանգ գույներ ունի ձայնի, իսկ նրանում դա Երևան եկավ, նաև ճկունությունն էր, բնականից, բնածին ճկունություն ուներ, իսկ սոպրանոն մանավանդ կոլորատորային այդ ճկունությունը ուզում է։ Այնքան սարքովի չէր, դրա համար է նույնիսկ հիմա, երբ ես և ուսանողներս լսում ենք այդ ձայնագրությունները, նորից զարմանում և հիանում ենք, թե ինչքան բնական է նրա երգեցողությունը։ Մեր հյուրն է Երևանի կոնսերվատորիայի դոցենտ Գոհար Գասպարյանի առաջին ուսանողուհի Օլգա Զաքարյանը։ Բարև ձեզ, Տիկին Զաքարյան։ Տիկին Զաքարյան, ըստ ձեզ, որոնք են Գոհար Գասպարյան երգչուհու, արտիստուհու առանձնահատկությունները։ Ее феноменальный голос с ее неповторимым тембром, который бывает раз в 100 лет рождается этот голос. Это голос изумительного тембра, огромного диапазона. И потрясающая музыкальность, которая покорила весь мир. Это феномен доселе неслыханный, поэтому, когда она была в Финляндии, финская газета написала «Это чудо доселе неслыханное». Вы понимаете, они ошеломлены были ее голосом, ее техникой, ее виртуозным владением голосом, и плюс ко всему ее простота.
А простота – это гениальность. Поэтому такие голоса, как Гуар Гаспарян, вот это ее феномен, рождаются раз в 100 лет. Ստեղծագործական կյանքի ընթացքում նա հյուրախաղերով եղել է աշխարհի տարբեր երկրներում, խորհրդային միության բոլոր հանրապետություններում։ Շրջակայել է Ճապոնիայում, Հնդկաստանում, Ֆրանսիայում, Ամերիկայում, Գերմանիայում, Մեքսիկայում, Իրանում, Բրազիլիայում, Սիրիայում, երկրագնդի գրեթե բոլոր անկյուններում։ Հանրային ռադիոն շարունակում է աշխատանքը եթերում, սիրելի բարեկամներ, շարունակվում է նաև Գոհար Գասպարյանին նվիրված ռադիո հաղորդումը։ Մեր տաղավարում հյուրընկալվում է Գոհար Գասպարյանի վերջին 10 տարիների դասարանի կոնցերտմայստեր Վարդգես Դադայանը։ Բարև ձեզ, պարոն Դադայան։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ եմ։ Պարոն Դադայան, ինչպե՞ս եք դուք տեսնում Գոհար Գասպարյանին համաշխարհային կատարողների շարքում։ Երիտասարդ տարիներին, լավագույն տարիներին, երբ որ նա մեկնում էր արտասահման, դա շատ ավելի բարդ էր, որտեղ այն ժամանակ Մոսկվան էր որոշում, ուր պետք է գնա, և ցանկացած երգչի համար դա կրկնակի աշխարհ պիտի դու չեղքեիր, որպեսզի գնայիր այդ երգիր։ Շատ երկրներ նրա հրավերները, ես գիտեմ, որ իր ասելով վախենում էին նրան դեռ դուրս թողելուց, մտածելով, որ նա կարող է այնտեղ նրան միանգամից ընդունեն և մեջ թողեն։ Մեր հաղորդումը շարունակում է, և այս պահին ևս մեկ շքնաղ ստեղծագործություն նրա կատարմամբ լսենք։ Մենք ծանոթացանք նրա շնորհիվ եվրոպական դասական օպերային ռեպերտուարի շատ երկերի հետ, որոնք այդ թվականներին մեզանում քիչ էին հնչած կամ քիչ գիտեինք, այդ իսկ իմաստով մի ամբողջ աշխարհ բացեց Գոհար Գասպարյանը մեզ համար։ 20-րդ դարի ֆանտաստիկ երգչու երգացանկը բաղկացած էր օպերային ներկայացումների գլխավոր մեներկերից. Անուշ, Կարինե, Դոն Պասկուալե, Լակմե, Բոյացներ, Օթելո, Տրավիատա, Լուչիա դե լա Մերմուր, Նորմա։ Տիկին Զաքարյան, խորհրդային միության օրոք Նորմայի դերը կատարել է Գոհար Գասպարյանը, որը բավականին բարդ էր։ Իսկ ինչու՞մն էր այդ բարդությունը, կարող եք երկու խոսքով ասել։ Я вам сейчас скажу. Дело в том, что впервые в Советском Союзе была поставлена норма в Ереванском оперном театре. Это было в 1975 году. Это был такой взрыв. Норма настолько труднейшая партия, является одной из труднейших партий оперного искусства. Такая техника виртуозная, там и дуэты, там и терцеты, там и ари, там и все в технически очень трудная партия. Плюс ко всему, там открыли купюры. Купюры – это те, которые, вот знаете, вот вторая часть, если очень сложная, повтор идет. Причем с виртуозной техникой, с украшениями Гуар Гаспарян. Потом, когда Мария Бьешу приехала, это замечательная народная артистка Советского Союза, молдавская, она пела закрытыми купюрами. То же самое пела также и Мария Каллас. Но Гуар Гаспарян открыла все купюры, потому что ей надо было подняться на предельные верхние ноты. И она это делала с блеском. Տարիներ առաջ ես գրել էի, որ Գոհար Գասպարյանը կոլորատուրային սոպրանոին ավելացրեց ևս մեկ օկտավ, այսինքն մեծացրեց այն 1.5 անգամ։ Եթե Գոհարը ժամանակին հողմացրի Վարեզ դիապազոնի համաշխարհային ճանաչված սահմանները, ապա այժմ նա մեզ վերանայել է տալիս ստեղծագործական երկարակեցության սահմանները։ Արամ Խաչատրյան։ Այս լուսանկարները ես Տարջան տակ ինձ Նորատյան։ Ես առանձնացրել եմ, որ ցույց տամ, թե ինչ անվանի մարդկանց հետ շփումներ են եղել, օրինակի համար սա ինչ-որ մի պլենում է դեպուտատական Մոսկվայում Վիկտոր Համբարձումյանի հետ, սա Տաթևիկ Սազանդարյանն է, սա Հովհաննես Չեկիջյանի հետ,
Սամ էր փայլուն Արնո Բաբաջանյանի հետ։ Սամ իրան երկատն է, անվանի օպերային երգիչ, հայ օպերայի անվանի երգիչ բարիտոն։ Սա վերոհիշյալ Վինչենցո Կառոն, այդ իտալացի իր դասախոսը երգի։ Մեր հայրենադարձ հայ նկարիչ Հարություն Կալենցը իր կնոջ հետ, Կալենցի ցուցահանդեսի ժամանակ է նկարված, Հրաչյա Ղապլանյանը և Լիլի Չուխազիզյանը, որը ամերիկացի երգչուհի է հայ, Դավիթ Սահել, ուրեմն Մարտիրոս Սարյանի հետ նկար, Մարտիրոս Սարյանը տարիներ շարունակ, երբ մաման շատ ինտենսիվ հյուրախաղերի էր գնում գալիս, Մարտիրոս Սարյանը բնականաբար բավականին երիտասարդ էր և խնդրում էր, որ մաման ժամանակ հատկացնի, որ ինքը նկարի Գարգասպարյանին, բայց չկարողացավ մաման ժամանակ հայթայթի դրա համար, որովհետև շատ էին հյուրախաղերը և այլն, և ուրեմն անդրադարձավ այդ փաստին, երբ որ Մարտիրոս Սարյանը արդեն այս հասակում էր, գնաց, որ Մարտիրոս Սարյանը իրեն նկարված, Մարտիրոս Սարյանը արդեն ասեց, գիտես Գուհար ջան, տղամարդ չի կարող մա կնոջը սպասել 30 տարի։ Ասում են, որ Գուհար Գասպարյանը շատ հումորով կին էր, ինչ որ պատմություններ կհիշեք Զավեշտալի դեպքեր։ Գուհար Գասպարյանը մանկական բնավորության մարդ էր, և երբեմն այդ հումորը նաև գույներ էր ստանում մանկական, որ միշտ որ գլխի էր ընկնում։ Կարող եմ օրինակ բերել, ասենք շատ փայլուն մի լավ ուսանողի, որը շատ փոքր ժամանակից էր եկել իր մոտ, նա շատ փայփայում էր այդ երեխային, և ուզում էր, որ նա շատ լավ երգի, այն երգում էր Կոմիտասի «Հով արեքը», երգեց, նա խոժորեց դեմքը, ասեց, նորից երգի, նորից, հետո ասեց, «Գեցիր», ասեց, «Դա Կոմիտասի «Հով արեքն» է, քո իմացած վինտիլատորի հովը չէ»։ Ուրեմն մի անգամ, երբ նրանք Գագրայում հանգստանում էին, Տիգրան Լևոնյանը կանգնեցել էր մեքենան զարի-վարի վրա և գնացել էր ձմերուկ գնելու։ Գնելով երկու մեծ ձմերուկ վերադառնում է դեպի մեքենան և տեսնում, որ մեքենան ինքնըստինքյան իջնում է այդ զարի-վարով։ Լեղապատար երկու ձմերուկը թևերի տակ վազում, նետվում դեպի մեքենան, ասում, հազիվ կարողանում է կանգնացնել և ասում է, «Այ Գոհար ջան, ախր ոնց ես նստել այդպես հանգիստ, չես կարողանում մի հատ ձեռքդ դնես, բարձրացնես այդ միջը»։ «Էդի Քո ջան, ես գիտեի, որ դու չես ցկեր, որ ինձի փամը ըլլա»։ Եվ օլիմպիական հանգստությամբ այդ ամբողջը։ Մեր եթերը շարունակում ես Երևի բարեկամներ, և մեծագույն սիրով շարունակում ենք խոսել Գոհար Գասպարյանի մասին, ես ուզում եմ ձեզ ներկայացնել Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսոր Համասփյուռ Մանոկյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իգին Մանոկյան, դուք մտել եք այդ ընտանիք, Գոհար Գասպարյանի ընտանիք եք մտել և անշուշտ տեսել եք փոխհարաբերությունները ամուսնու հետ, ինչպիսին էր Տիգրան Լևոնյան և Գոհար Գասպարյան դուետը, թե բեմական և թե ընտանեկան։ Տվեցիք մի հարց, որի պատասխանը երևի ովքեր մոտիկից գիտեն, ուղղակի ֆանտաստիկ զույգ էին այդ իմաստով, որ նրանց տունը հիշեցնում էր մի մշակույթի կենտրոն, որտեղ օպերային երգիչները ելումուտ էին անում, ինչպես կարող էին գալ բեմ կամ գրիմի սենյակ կամ փորձասենյակ, և անընդհատ երաժշտություններ և անընդհատ սեր կար և անընդհատ հումոր կար, և Տիգրանի հումորները, որ սկսվում էին, Լևոն Աբրահամյանը իր անձնական կոնցերտմայստերը կողքից նստում էր, սկսում էր նվագել, Գոհարը թռնում էր, ասենք, դիվանից սկսում էր իր արյան երգել, պատկերացնում եք, որ մի զույգ, որը զբաղված է նույն գործով, իրար լրացնելով։ Գոհար Գասպարյան, Տիգրան Լևոնյան, այս հրաշալի դուետի ազդեցությունը օպերայում ինչպիսին էր։ Ես կասեի ներդրումը, ոչ թե զուտ ազդեցությունը, Տիգրան Լևոնյանը նույնպես տաղանդավոր մարդ էր և շատ լավ երգիչ լինելու հետ մեկտեղ նա տեսավ, որ կարող է նաև զբաղվել ավելի լայն ընդգրկումով, այսինքն բեմադրիչ դառնալ օպերայի ներկայացումների համար։ Պետք է ասել, որ բավական դժվար ճանապարհներով բերում էին ստեղծագործություններ, դրա լավագույն օրինակը Տիգրան Լևոնյանի վերջին բեմադրության մասին է խոսքս, պրոյեկտն էր, որ Գոհար Գասպարյանը մասնակցեց, որպեսզի ձեռք բերվի այդ ստեղծագործության պարտիտուրը, նոտաները, և ինչպեսի սիրով միասին աշխատելով նրանք բեմ բարձացրին այդ տարիների և ընդհանրապես Երևանի պատմությունը կանդրադառնա դրան օպերայի հաջողված բեմադրություններից մեկը։ Սրանք Պողիկտոս ներկայացումից կադրեր էին,
որ շատ մեծ դժվարությամբ ճարվեցին, ու հենց ինքը մեներ քիչը, Պողիկտոսի, ինքը բերեց անձամբ մեզ մոտ, ու վերցրեցին, որովհետև դրանք եզակի նկարահանումներ էին, ու գրեթե չի պահպանվել։ Հազար 1964 թվականից նա դասավանդել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում։ 1973-ին ստացել է պրոֆեսորի կոչում և ղեկավարել վոկալի բաժինը։ Առաջին ուսանողուհին եք եղել Գոհար Գասպարյանի, խորհուրդները մինչև որս կիրառում եք, հետևում եք այդ խորհուրդներին։ Կանիեշնա, իյո շկոլա, Գասպարյանովսկայ շկոլա ժիվոտ, ի տագդա, կագդա նա նամ պրիպադավալը, կաժդա իյո վրազը, կաժդա իյո պակաս տավու իլի նովը կուսոչկը, էտո բլա դլա նաս պրազնիկամ, պտամու շտո, так как она показывала, открывала, это все достаточно было, не надо было никаких слов, понимаете, каждая фразочка, все. Мы сидели, уже не могли петь. А она потом говорила эту фразу, которую я часто повторяю. Ну, хотя бы так, как я, спойте. Это говорила великая Гоар Гаспарян. Сюрприз у меня. Ага, да. Бачу, ты где сюда? Алло. Я շատ էր սիրում ուսանողների հետ հանդիպումը, ամեն ինչով ընթերացում էր, նաև ինքը կարողանում էր ուսանողին հասցնել այնպիսի աստիճանի, որ նա երգեր այն ինչ որ պետք էր, օրինակ շատ հայլ ուսանողի երգում էր այդ հանրահայտ Սիրո հրճվանքը, Պադրե Մարտինի, որ շատ հանրահայտ գործ է, նա անընդհատ կանգնեցնում էր, ասում էր չես զգում, ի վերջո ասես դու գիտես ինչի մասին է խոսքեր, ասես թարգմանի, որ Սիրո հրճվանքը ժոպեներ, վարկյաններ են, իսկ տառապանքը ողջ կյանքի համար, եթե դու հիմա պատրաստ ես այդ հաճույքի հրճվանքի համար, դու ամբողջ կյանքը տառապել, կերքես այդ գործը, եթե ոչ, դու իրավունք չունես այդ երգելու։ Շատ մեծ ազնվությամբ միջև կյանքի վերջը պարապում էր այդ ուսանողների հետ և երջանկահիշատակ Տիգրան Լևոնյանի մահվանից հետո անգամ ինքը այդ վիճակով գնում էր կոնսերվատորիա, բայց քանի որ իր բնակարանը երրորդ հարկում էր, ինքը ստիպված 3 հարկ պիտի իջներ, հետո 3 հարկ պիտի բարձրանար, երբ որ հասնում էր տուն, արդեն աներևակայելի վիճակում էր լինում, որովհետև ես զգում էի, որ նա ցավից ուշ կնա գնալու հիմա։ Եվ ի վերջո մեծ պայքարից հետո վերջի իր կյանքի տարվա ընթացքում համոզեցի, որ ուսանողները գան տուն ի վերջո ինչքան կարել է, բայց իրեն այդ էթիկական կողմներ հետաքրքրում, որ ինչպես կարել է, որ դասախոսը, եթե դասախոս է և պիտի դասավանդի, չգնա իր աշխատավայր, այլ ուսանողը գա տուն։ Всеми заветами, которые дала Гоар Михайловна, мы пользуемся. Гаспаряновская школа живет и будет очень долго жить.
սպասարկ երկչյուղ կյանքի մանրամասներին անշուշտ ճանաչում ենք նրան։ Սակայն չկա ավելի ջերմ և աստվածայինին մոտեցնող զգացողություն, քան նրան լսելը։ Ավարտվում է այս հաղորդումը, սակայն շատերի համար հայոց սոխակի պատմությունը նոր է սկսվում։